որ այդ բերրի մեջ կոկային կա, անձամբ է կապ հաստատել ԱԱՑՊ Պարոն Աբազյանի հետ։ Եվ ըստ էության սա հաղորդում է այն մասին, որ կոկային կա իր բերրի մեջ եւ ինքն է, հա, ներկայացրել այդ մասին։ Ինքը չի իմացել նախորդ։ Եվ խնդրում եմ այս մասով մեկնաբանություն։ Նախ դուք խոսում եք ուրեմն քրեական գործի մասին, որի մանրամասն ես չեմ տիրապետում, հետեւաբար չեմ կարող մեկնաբանել առհասարակ։ Ինչ վերաբերում է ձեր նշած անձնավորության տարատեսակ մեկնաբանություններին, ավելի լավ է այդ անձնավորությունը գա եւ ներկայանա նախաքննական մարմնին, որտեղ գտնվում է հետախուզման մեջ, ինչա նշանակում, թե ինչ մեկնաբանություններ։ Թող գա ներկայանա մեկը մյուսի հետ կապ ունի այնքանով, որ տվյալ անձնավորությունը Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների կողմից գտնվում է հետախուզման մեջ Հայաստանի Հանրապետության պետական գույք հափշտակելու եւ մի շարք այլ հանցագործությունների համար, եւ հետեւաբար նրա մեկնաբանությունները ընդհանրապես իմ կողմից մեկնաբանման արժանի չեն, եւ իմ հորդորը տվյալ անձնավորությանը այն է, որ գա եւ ներկայանա նախաքննական մարմնին եւ ավելի մանրամասն պատմի իր առնչությունը բանանի եւ կոկայինի հետ եւ մնացած այլ հանցագործությունների հետ։ Այսքանն է մեր։ Կոկայինը անցել է մաքսային ճանապարհները, հասել է իրապահեստ, ինչպես է անցել այդ ամբողջ հսկողությունը եւ ինչպես չի հայտնաբերվել հենց սահմանին։ Դուք ակնկալում եք, որ ես պետք է այդ գործընթացի հիմա ծարիստեր նկարագրեմ, ես չգիտեմ, որովհետև էլի եմ կրկնում, սա նախակ ես էլի եմ կրկնում, դուք ոնց որ ինձանից ավելի լավ եք տեղյակ այդ մանրամասներից, ես բացարձակապես տեղեկություն չունեմ, սիրելի գործընկերներ, ես նկատել եմ, որ մեր ընդդիմությունն է լավ տեղյակ կոկայինի գործից, մեկ էլ լրատվամիջոցներ էլ բնականաբար հետաքրքրում են, ընդդիմությանը հարցրեք կոկայինի մասին մանրամասներից, ես չեմ տիրապետում, նախաքննական մարմինում է գտնվում գործը քրեական, չեմ էլ հետաքրքրվել, չի էլ հետաքրքրում որ հայտարարությունը կտարածի նախաքննական մարմինը, ուրեմն մանրամասների վերաբերյալ բոլորս կծանոթանանք այդ ժամանակ։ Երկար տարիներ իշխանությունների ներողություն տեղյակ է այն առնչությամբ, օրինակ ձեր թեմակից ներհայտարում, որ միջին վիճակագրական խնջույքները առանց թմրանյութերի չեն անցնում։ Այսինքն իշխանությունը տեղյակ է, ինչ նկատում եք, հարց չհասկացա։ Այսինքն դուք ասում եք ընդդիմությունն է լավ տեղյակ թմրանյութերից, ես ասում եմ նաև իշխանությունները տեղյակ, որովհետև առանց չտեղյակ մարդը ոնց կարա հայտարարի, որ միջին վիճակագրական խնջույքը կարա անցնի առանց թմրանյութի։ Չէ, սխալ եք ասում դուք, շնորհակալություն։ Էդվարդ Աղաջանյան, պարոն Հովանեսյան, մի հարց ունեմ, այդ կապակցում։ Երկար տարիներ դուք եք սխալ մեկնում։ Երկար տարիներ պարոն Հովանեսյան, դուք հարցը ունեք, օրինակ։ Ես սխալ չեմ ասում։ Երկար տարիներ կանանը։ Հարցը ընդդիմությանը տվեք, ինչ վերաբերում է ձեր նշած արտահայտության, այդ արտահայտությունը հնչել է կոնկրետ համատեքստում, գնացեք եւ խնդրում եմ ծայրից ծայր պետք է արտահայտությունը կոնտեքստի մեջ պետք է արտահայտությունը դիտարկել եւ չի կարելի առանձին կտրել, հարցել եւ հարց տալ եւ համեմատել միատել Հայաստան ներմուծված 1 տոննա կոկայինի հետ այդ արտահայտությունը։ Կներեք, համեմատությունը տեղին չի, դրա համար ուղղակի չեմ ուզում մտնել ձեր դիալոգի մեջ այդ կոնտեքստում։ Երկար տարիներ բանանի ներկրումը Հայաստան եղել է մոնոպոլ շուկայ, մոնոպոլ է եղել եւ մի քանի ընդհանուր խոր ներկայացուցիչներ են կարողացել բերել եւ շատերը երբ փորձել են ներմուծել բանան Հայաստան, տարբեր խոչընդոտներին հանդիպել, սա կարող ենք ենթադրել, որ միշտ է եղել, այսինքն բանանի բանանի ներկման հետ միասին միշտ է Հայաստան կամ Հայաստանով թմրանյութեր ներմուծվել, եւ ինչու հենց բանանի շուկան է եղել մոնոպոլիզացված, այդքան այդ արտադրանքների շուկան։ Դե նախկինում ոչ միայն բանանի շուկան է եղել մոնոպոլիզացված, այո, շատ ավելի շատ մենք գիտենք այդ մասին, բայց բազմաթիվ այլ ոլորտներ կան, որոնք ոչ մեծ սպառում են ունեցել երկրում, այսպես ասած մեր տեսադաշտում չեն եղել, բայց էլի գտնվել են մոնոպոլ ուրեմն վիճակում։ Էլի վերադառնալով էլի հարցը կոնկրետ մի դեպքին վերաբերում, որ էլի եմ կրկնում, ես մանրամասներին չեմ տիրապետում, թե ինչ է եղել նախկինում, նախկինում շատ բան է եղել, եթե հիմա նման բանը իրան թույլ տալիս հետախուզման մեջ, օրինակ գտնվող մարդը մի հատ էլ մեկնաբանում է, մի հատ էլ ասում է, ես ԱԱՑՊ-ի հետ ինձ անգետ տեղեկացրելու, ես կներեք սրանից կարող եմ ես ենթադրել, որ նախկինում էլ ավելի մեծ հանցագործությունների մասին կարող է խոս գնացած լինել, բայց անմեղության կանխավարկած գոյությունների թող իրավապահ մարմինները քննեն, հասկանան։ Լավ դարձեք։ Պարոն Հովանեսյան, ամեն դեպքում ես կուզեի դուք անդրադառնայիք Սուրեն Պապիկյանի այդ ՀԱՊԿ նախարարների այդ ժողովի ինչ մասնակցելու որոշմանը, եթե հնարավոր է կարող եք պատճառները նշել, եթե տեղյակ եք ինչ պատճառով է նախարարը չի գնացել, եւ կարող է սա նաեւ լինել ՀԱՊԿ-ից դուրս գալու որոշման ինչ որ արդեն նախանշաններ կամ քայլեր, որով Հայաստանը շարժվում այս բանը։ Նախ ՀԱՊԿ-ից ՀԱՊԿ Հայաստան հարաբերությունների մասին մենք կարծում ենք բավական մանրամասն վերջին օրերին խոսել ենք, նման գործընթաց դեր գոյություն չունի,
Եվ հետևաբար ձեր հարցերի պատասխան պետք ասեմ, որ ոչ, Սուրեն Պապիկյանի չմասնակցել է տվյալ միջոցառմանը, կապ չունի Հայաստան ՀԱԲ հարաբերությունների հետ, մանրամասներին չեմ տիրապետում, վստահ եմ, որ քաղաքական մեկնաբանություն չկա այս հարցի վերաբերյալ, պաշտպանության նախարարությունից կխնդրեմ մանրամասները ճշտեք, ես կարծում դրանք կապ ունեն տարբեր տեխնիկական հարցերի հետ, միգուցե այլ գործերով պաշտպանության նախարարի։ Մանրամասներին ես չեմ տիրապետում, բայց ենթատեքստը քաղաքական չէ։ Այսինքն ինչ որ վերաբերվում չի կարող։ Ոչ, բացարձակ վերաբերվում չի ՀԱԲ կառույցի նկատմամբ։ Պարոն Հովանեսյան, երեկ Facebook-յան ուղիղ եթերից հատված էիք կտրել, տեղադրել Facebook-յան էջում եւ թիրախավորել ողջ լրագրողական համայնքը, հա՞։ Սա ձեր իշխանությունների համար եւս մեկ պատրվակ էր, ողջ լրագրողական համայնքը թիրախավորելու եւ հատկապես որ դուք նախկին լրագրող եք եղել եւ շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար, հատկապես որ ես նախկին լրագրող եմ եղել, ես չէի կարող չանադառնալ այդ իրավիճակին, որովհետեւ ես իմ լրագրողական տարիներին հարգելի գործընկերներ երբեք թե ուղիղ եթերի կամերայի առաջ, թե ոչ կամերայի առաջ չեմ օրինակ խոսել պատգամավորների մասին, հազար ներողություն եւ ձեզանից եւ մեր հայրենակիցներից հետեւյալ լեքսիկոնով, ինչպես օրինակ, չգիտեմ էլ հիմա որ լրատվականի աշխատող Վահե Մակայան անազգանով մի լրագրող, ով ասում է, որ եկեք տեսեք ընկեր Մանուկյան, ի նկատնունելով Դաշնակ Գեղամ Մանուկյանին, թե ինչպես են թռնում ինչ որ պատգամավորի դեմքին։ Սա լրագրության հետ կապ չունի, սա փողոցային խուլիգանի բառամթերք է, ներողություն, ես ձեր հարցին հիմա պատասխանում եմ, համբերեք, սա շարքային փողոցային խուլիգանի բառամթերք է, որը պետք է արժանի գնահատական ստանա նաև ազգային ժողովի աշխատակազմի կողմից, ովքեր որ հավատարմագրել են տվյալ լրագրողին ազգային ժողովի շենք եւ թույլ են տվել մտնի շենք, հետո ազգային ժողովի նախագահի հասցեին հնչում են անձնական բնույթի վիրավորական արտահայտություններ արդեն 5-րդ ալիքի մեր հարգելի լրագրողի կողմից։ Եվ բա ո՞ր հատվածը հրապարակել։ Չգիտեք, դե եթե չգիտեք, իհարկե հատուկ եմ հրապարակել, ես հատուկ եմ հրապարակել այդ հատվածը, որ բոլորի համար ակնհայտ դառնա, եւ նաեւ լրագրողական համայնքի մասին մտահոգ փորձագետները, որոնք ամեն նման առիթին արտահայտում են իրենց շատ կարևոր կարծիքը, հիմա եւս արտահայտեն իրենց շատ կարևոր կարծիքը իմ կողմից նշված լրագրողների մասին։ Ձեր հարցինի պատասխան, եթե ես ստեղծելվելա իմ, ուրեմն, գրառումից տպավորություն, որ ես թիրախավորել եմ ողջ լրագրողական համայնքը, ներողություն, ես նման մտադրություն չեմ ունեցել, եւ ցանկացած դիտող կարող է տեսնել, թե այդ տեսանյութում բազմաթիվ իմ կողմից հարգված լրագրողներ կան, օրինակ Ազատության հեռուստաընկերության լրագրողը, Ֆակտոր TV լրագրողը, դուք նաեւ կաք այդ կադրերում, բայց այդ կադրերում գործող անձինք այլ են, եւ ես կարծում եմ, որ քանի որ լրագրողները նաեւ հանրային գործունեություն ծավալող մարդիկ են, եւ իրենց կարծիքը հանրային հնչեցնում են ամենատարբեր քաղաքական իրավիճակների մասին, ինչու նրանց պահվածքը չպետք է հանրության համար բաց լինի, կարող եք ինձ բացատրել, այսինքն դուք ուզում եք ասեք, որ այդ պահվածքը նաեւ այն խոսույթը, որ կար պատգամավորի կողմից, որ իրան եւս մեկ անգամ չհաջողվեց շուրտալ, ուրեմն այդ երկաթ որսացող սարքը, ինչի մասին է, իսկ ինչու են ուզում ընդդիմադիրները շուրտալ երկաթ որսացող սարքը, եւ մի հատ էլ դա մի ոնց հումոր, կարող է հոկտեմբերի 27-ն էլ են կատակովարել ներողություն, ես ինչի մասին եմ խոսում, դաշնակցությունն է արել ու մենք ակնարկ, այսինքն մենք բոլորս գիտենք ինչ հա տեղի ունեցել ու մորոք, եւ ցանկացած դրան մոտ արտահայտություն կամ գործողություն պետք է արժանանա շատ խիստ գնահատական։ Երբ որ դաշնակցության պատգամավորը փորձում է մի քանի անգամ շուրտա ազգային ժողովի անվտանգությունը, դահլիճի անվտանգությունն ապահովող մետաղ փնտրող սարքը, որը կարող է բացահայտի, կա արդյոք մարդու մոտ դանակ, զենք, եթե ուզում է դա շուրտա, ինչի է ուզում դա շուրտ, այս հարցին ինչ-որ մեկը կարա պատասխանի, ոչ մեկ չի կարա պատասխանի, եւ վերադառնալով լրագրողական համայնքի ձեր հարցին, ապա ես եւս մեկ անգամ պետք է ամենայն հարգանքով բոլորիդ նկատմամբ, բայց մենք մեզ պետք է պահենք լրագրողական էթիկայի սահմաններում, մենք էլ որպես քաղաքական գործիչներ տալիս են քաղաքական գնահատականներ, եւ մենք երբեք չենք թիրախավորում լրագրողական համայնքը։ Հովանեսյան, երեկ վարչապետ անդրադարձավ անձնակազմերի հարցին, նշեց, որ ոսկեբարը այդ ֆունկցիան շահառու համայնքներից է եւ ճանապարհի եւ այլ իմաստով, որ սահմանակից է անկլավին, սահմանակից է անկլավներից մեկի, երբ ասվում է ճանապարհի իմաստով, ինչ է սա նշանակում, որ Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհից ինչ-որ հատվածներ սահմանազատումից եւ սահմանակցումից հետո անցնելու են։ Չէ, ոչինչ դեռ չի նշանակում,
հնարագույն, որովհետև նաև խոսքը դրա մասին էր, որ դեռևս չկա որևէ բան որոշված։ Այսինքն, էլի եմ կրկնում, անկլավների թեմային անդրադարձել ենք այն համատեքստում, երբ որ խոսվեց տարածքային ամբողջականության մասին եւ քառակուսի կիլոմետրերի մասին։ Այո, կան Հայաստանում անկլավներ, որտեղով անցնում են ճանապարհներ ռազմավարական նշանակության, այո, կան գյուղեր, որոնց սահմանակից են այդ անկլավները եւ բնականաբար դրանց վերաբերյալ քննարկումների ժամանակ պետք է հաշվի առնել ամեն ինչ։ Ամեն ճանապարհները սահմանազատումից ու սահմանակիցումից հետո է դառնալու խնդրահարույց։ Տեսեք, անկլավների հարցը դեռ չի քննարկվել, սահմանազատման եւ սահմանակիցման պրոցեսի վերաբերյալ մենք աշխատանքներ ենք իրականացնում, որպեսզի կարողանանք առաջ շարժվել եւ քանի դեռ մենք չենք հասել այդ փուլին, այս պահին, այստեղ, այս ժամանակում դեռևս հնարավոր չի պատասխանել ուղղակի ձեր հարցին։ Պարզապես հնարավոր չի պատասխանել, բայց ձեր նշած հարցերը դրանք ռիսկեր են, որոնք կան, որոնք գույքագրված են եւ որոնց պետք է առանձին բանակցային գործընթաց։ Ընտրվել է 1978 թվականի քարտեզները։ Ինչով է, ինչից ելնելով է հենց այդ թվականի քարտեզները ընտրվել, հայկական կողմն է առաջարկել, ով է առաջարկել։ Հայկական կողմի համար ընդունելի են եղել 1975 թվականի քարտեզները, ըստ էության բանակցային գործընթացի այս փուլում դեռևս բնականաբար վերջնական որոշված չէ, թե հիմքում մեր բանակցությունների ինչ քարտեզը դրվելու, բայց այս պահին քննարկումը այս քարտեզի շուրջ է գնում, թե ինչ զարգացում կունենանք հետագայում, նաև ադրբեջանական կողմի ինչ դիրքորոշում կունենա, ես այս պահին կդժվարանամ ասեմ։ Մալիսյան, երեկ նաև այդ ավանդական ելույթում իր հարցերին պատասխանած Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ քառակուսի կիլոմետրերով նշվել է, արդեն հերթը քարտեզների վրա դրանք այդպես ֆիքսելու կամ նշելու գործընթացին է։ Հիմա նաև այսօր Մոսկվայում հանդիպում է տեղի ունենալու քարտեզների հետ կապված հնարավոր է այսօր կոնկրետ ինչ-որ համաձայնություն ձեռք բերվի, և Վաշինգտոնից հայտարարել են, որ Երևանի և Բաքվին առաջարկներ են փոխանցվել խաղաղության պայմանագրի խնդրահարույց կետերի հետ կապված, որոնցից մեկն է նաև Լեռնային Ղարաբաղի անվտանգության այդ մեխանիզմներին և իրավունքներին է վերաբերում այդ երկխոսության համար։ Ինչ առաջարկների մասին է խոսքը, ինչ է առաջարկում Վաշինգտոնը այս դեպքում։ Ես ներողություն պետք է խնդրեմ, բայց նախ Մոսկվայում տեղի ունեցող բանակցությունները դրանք այս պահին են, նորեն, հետևաբար որևէ մեկնաբանություն չեմ կարող տալ, երբ որ կավարտվեն խոսակցությունները, մենք դրանից հետո բնականաբար ինչպես միշտ կկոմունիկացնենք ձեզ հետ, մեր հանրության հետ, թե ինչ ենք խոսել, ինչ ենք տեղի ունեցել, ինչ է տեղի ունեցել, ձեռք են բերվել արդյոք պայմանավորվածություններ, թե ոչ։ Ամերիկայի մեր գործընկերների առաջարկությունների հետ կապված ես ասեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները բավականին շահագրգռված է խաղաղության հաստատման տարածաշրջանում, և մենք շատ ինտենսիվ համագործակցում ենք մեր գործընկերների հետ, և ես կարծում եմ նման համագործակցության ինտենսիվություն Հայաստանի Հանրապետության պատմության մեջ երբևէ չի եղել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Այս իմաստով մենք ընդունում ենք մեր ցանկացած գործընկեր պետության աջակցությունը և օգնությունը, հանայով հարթակ դրամադրելու առումով Ադրբեջանի հետ բանակցություններում, բայց թե ինչ կետերի շուրջ վերաբերյալ և ինչ բովանդակությամբ են ուրեմն խոսակցությունները տեղի ունենում բանակցային գործընթացում, ներողություն, բայց դրանց բացահայտումը վնասելու է բանակցային հետագա գործընթացին, դրա համար ես պարզապես չեմ կարող դրանց անդառնալ։ Առաջարկները, որ փոխանցվել, ես չեմ կարող մեկնաբանել ձեր հարցը։ Այս տարի կգտնվի խաղաղության պայմանագրի բանակցությունների հարցը։ Հայաստանի Հանրապետությունը ամեն բան անում է, որպեսզի հնարավորինս շուտ կարողանանք ստորագրել խաղաղության պայմանագիր, բայց շուտը շատ հարաբերական է, որովհետև ինչպես նաև այս հարցազրույցում միասին բազմաթիվ ուրեմն ռիսկեր մատնանշեցինք, այդ ռիսկերը պետք է հաշվի առնենք, և դեռ պետք է Ադրբեջանի ուրեմն կառուցողականությունն ակնկալենք, նաև միջազգային գործընկերների ճշմարտ տանք, որ կարողանանք առաջ շարժվել։ Մենք պատրաստական ենք, սա պատրաստականության մասով, բայց հնարավորությունների մասով ես ոչինչ ասել եմ, բայց չեմ կարող։ Այո, մի հարց եմ վերջին հարցը։ Այո, Ռուսաստանը տարբեր շուրթերով, փորձագիտական պատգամավորների շուրթերով հարց հայտնում է, որ Հայաստանն է հրաժարվել Արցախից, մենք ինչ կարող ենք անել, և իրենք տարբերակներ ունեն, որ Արցախի հարցի հետագա կարգավիճակի հարցը թողնվի ապագային, հնարավոր է, որ նորից Ռուսաստանը այդպիսի առաջարկով հանդես գա, և այդ դեպքում Հայաստանը ինչ դիրքորոշում կունենա, հաշվի առնելով հանգամանքը, որ արդեն որոշակի պայմանավորվածություններ ձեռք բերվել են։ Տեսեք, ձեր նշածը արդեն տեղի ունեցել է Ռուսաստանի Դաշնության կողմից, այո, եղել է նման առաջարկ, որպեսզի Լեռնային Ղարաբաղի հարցի լուծումը, այսպես ասած, թողնվի սերունդներին, այսինքն պահպանվի, չէ, չգիտեմ ձեր հարցը, հեսա կանդրադառնամ, այսինքն պահպանվի ստատուս քվոն, մենք համաձայնել ենք, հրապարակային համաձայնել ենք, վարչապետն է հրապարակային դրան համաձայնել, դրանից հետո Ռուսաստանը չի կարողացել իրականացնել իր պնդումը, ես կարծում եմ, որ այո, Ադրբեջանի էլի ապակառուսողական ուրեմն վարքագծի պատճառով հիմա
ըստ էության չի կարողացել առաջտանել իր պնդումը։ Եթե կրկին առաջարկի Ռուսաստանի Դաշնությունը նման առաջարկ եւ կարողանա պնդել իր առաջարկը, Հայաստանի Հանրապետությունը կարծում եմ իր նախորդ արտահայտած կարծիքը չի փոխել այս մասով։ Շնորհակալություն։ Մի հարց էլ էլի տամ կներեք, բայց Սերգեյ Շոյգուն անդրադարձել է կրկին Հայաստանի սահմանների Եվրամիության դիտորդական առաքելությանը եւ հայտարարել է, որ նրանց տեղակայման իրական նպատակը Ռուսաստանի տարածաշրջանից դուրս մղելն է եւ այս համատեքստում նաեւ նշել է, որ դրա համար պետք է շարունակել հապք առաքելություն տարածաշրջան ուղարկելու շուրջ այսպես հա կարճ կմեկնաբանեմ, տեսեք, եվրոպական դիտորդական առաքելությունը քաղաքացիական առաքելությունը, եթե Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը կարծում է, որ քաղաքացիական առաքելությունը կարող է Ռուսաստանին դուրս մղել տարածաշրջանից, սա պարոն Շոյգուի կարծիքն է, ես չեմ մեկնաբանելու, շնորհակալություն։